Այսօրվա միջոցառումը դա ուղղված էր ազգային խորհրդատվական խորհրդի հերթական նիստին, որին մենք ներկայացրեցինք հաշվետվություն այդ ծրագրի շրջանակներին, երկու ծրագրերի շրջանակներին, ինչեր ենք արել մեր գործընկերների հետ և ինչ ենք պլանավորում անել. Նաև, ինչպես տեղակիք, նախատեսվեց 4 համաձայնագրերի ստորագրումը, 4 տիրախային համայնքների և համայնքային կառույցների հետ, մոտավորապես 980 000 եվրոյն համարժեք մենք համաձայնագրեր կնքեցինք, հիմնականը դա էր։ Համաձայնագրերի կնքելը մեկ հարց է, բայց մենք դեռ պետք է այդ համայնքային կառույցների և համայնքների հետ մի ժամանակ աշխատենք, որոշ ժամանակ համապատասխան տրեյնինգներ պետք է անենք, որ նույն խնամակալները կարողանան ճիշտ իրականացնել իրենց գործառույթները։ Դա ենք նախատեսում, նաև նախատեսում ենք հունվարից արդեն կնքենք այլ Հայաստանի հյուսիսում հիմնական Լոռու ու Տաուշի մարզի Շահագրգիռ համայնքների հետ էլի նման բնապահպանական համաձայնագրեր, և մեկն էլ Եղեգնաձոր խոշորացված համայնքի երկու գյուղերի ինտեգրմամբ, Գլաձոր և Վերնաշեն, այդ համաձայնագրերը նույնպես կգտնենք հունվար ամսին։